Վրաստանում հավատարմագրված 18 երկրների դեսպաններ հաղպատում են, հյուրերին այստեղ դիմավորում են ազգային երգու պարով։ Դեսպանները նախ շրջեցին հաղպատավանքում, մանրամասն ծանոթացան եկեղեցու պատմությանը ճարտարապետական կառուցվածքին։ Նրանց այցը Հայաստան կազմակերպել էր Հայաստանում Վրաստանի դեսպան Ռուբեն Սադոյանը։ Նրա խոսքով այցի հիմնական նպատակը Հայաստանը օտարների համար ճանաչելի դարձնելն էր։ Դեսպանները կնպաստեն նաև Հայաստանում տուրիզմի զարգացման համար։ Դեսպանները հիացած էին հաղպատավանքով ու այն փաստից, որ եկեղեցին լավ է պահպանվել ու տարբերվում է իր ճարտարապետությամբ։ Armenia is very close to French people. Ֆրանսիացիները շատ հարազատ են հայ ժողովրդին, ինչու մեծ է դերը նաև Շարլ Ազնավուրի։ Հատկապես այդ առումով ինձ համար Հայաստան այցելելը շատ կարևոր է։ Ես հիացած եմ եւ հպարտ եմ, որ հայերը կարողանում են պահպանել իրենց մշակութային ժառանգությունը։ Լորի Ռենեսանս հիմնադրամի նախագահ Վազգեն Խաչիկյանի խոսքով հանդիպման շրջանակներում նախատեսում են խոսել նաև Աղթալայի եկեղեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում ընդգրկելու եւ այլ ծրագրերի մասին։ Սա կազմակերպվել է մի հատուկ նպատակով, որ Վրաստանում հավատարմագրված դեսպաները այցելեն Լոռու այս տարածաշրջան, ինչպես նաև մայրաքաղաք Երևան, որպեսզի իրենք իմանան եւ իրենց ծրագրերը ընդգրկեն ինչպես զբոսաշրջան, այնպես էլ ներդրումային։ Դեսպանների ճանաչողական այցի հաջորդ կանգառը Երևանն է լինելու։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։